Ես երկու հարց ունեմ, բայց նախքան այդ անթույլատրելի է այն ոճը ու բառապաշարը, որով կառավարության ներկայացուցիչները պատասխանում են հարցերին։ Դուք շփոթել եք տեղը, սա ՔՊ ժողով չի։ Դուք առաջնային մանդատ ունեցողների հարցերին եք պատասխանում ու բարի եղեք գործածել նորմալ բառապաշար, կատարել ձեր պարտականությունը, պատասխանել հարցերին։ Հիմա հարցը, որը կարծում եմ երևի թե Արարատ Միրզոյանին է ուղղված։ Այն օրը, երբ դուք Մարկո Ռուբիոյի հետ կնքել եք շրջանակը TRIPP-ի իրագործման, նույն օրը ԱՄՆ առևտրի և զարգացման գործակալության տարածաշրջանային տնօրեն Կարլ Կրեսը այցելել է Ադրբեջան ու ըստ պաշտոնական հաղորդագրության, որը տարածվել է, քննարկել է ադրբեջանական կողմի հետ Ադրբեջանի պետական գործակալությունները ԱՄՆ մասնավոր սեկտորի ներկայացուցիչների հետ կապելու առնչվող հարցեր, որպեսզի նրանք հնարավորություն ունենան TRIPP ենթակառուցվածքների զարգացման գործում կորպորատիվ ներդրումներ ունենալ։ Հիմա հարցը. դուք այս մասի մասին, այսինքն որ մեր հայրենակիցներին պարզ լինի, սա նշանակում է, որ այն ընկերությունները, որոնք գործելու են, կառուցելու են, ինչ որ դերակատարություն են ունենալու TRIPP-ում, կարող է 60% մասնաբաժին ունենան ադրբեջանական, թուրքական կամ այլ։ Սրա մասին ի՞նչ կասեք։ Ընդհանրապես, այսպիսի որևէ ազդեցություն մասին դուք մտածում եք, սա կանխարգելելու համար որևէ քայլ ձեռնարկում եք։ Եւ երկրորդ հարցը։ Ընդամենը մի քանի ժամ առաջ Հետք լրատվականը գաղտնազերծեց փաստաթղթեր Ադրբեջանի նախագահի աշխատակազմից արտահոսած, որը վկայում էր նրա մասին, որ Արևմտյան Ադրբեջան ՀԿ-ն ուղիղ ֆինանսավորվում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմի կողմից։ 4 պայմանագրեր են արտահոսել, որոնք ցույց են տալիս, որ եւ նարատիվները, եւ միջոցառումների կազմակերպման հարցերը լուծում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմը։ Հիմա դուք գալիս եք ստեղ, ինչ որ անպատասխանատու հայտարարություններ եք անում, այդ ամեն ինչից անդին։ Կարո՞ք պատասխանեք, այս վտանգները կանխելու համար ինչ եք անում, ընդհանրապես որևէ բան անում եք, թե ոչ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Տիկին Վարդանյան, բայց այդ ձեր ասած Հետքը ես 2 օր առաջ ճեպազրույցի ժամանակ ինձ հարցվել են, պատասխանել եմ, ինչ մի քանի ժամ առաջ։ 2 ժամ առաջ, 2 օր առաջ ճեպազրույց եմ տվել, բացեք նայեք։ Հա, հասկացա, հասկացա։ Տիկին Վարդան, պատասխանեմ արդեն, պարոն Սիմոնյան։ Տիկին Վարդյան, շնորհակալություն հարցի համար, տպածս եւ բերածս թղթերը վերջապես պետք է գան, լավ է։ Ես ոնց հասկանում եմ, դուք չեք կարդացել այդ TRIPP-ի թուղթը, դե երկար է, 8 էջ։ Ես հիմա մի երկու կտոր փորձեմ արագ սենց գտնեմ, կարդամ ձեր հարցին վերաբերելի մասը։ Օրինակ, TRIPP զարգացման ընկերության հիմնում ենթավերնագրի ներքո գրված է, որ Էսա։ TRIPP զարգացման ընկերությունը ԱՄՆ վերահսկիչ բաժնեմասով եւ սկզբունքային հարցերում Հայաստանի վերահսկողությամբ նպատակ ունի ապահովել TRIPP ենթակառուցվածքների զարգացումն ու իրականացումը։ Հուսով եմ, ձեր լսողությունը ֆիքսեց սկզբունքային հարցերում Հայաստանի վերահսկողություն, ուրեմն ձևակերպումը։ Ախր այն մասերը չեմ հասցնի գտնեմ, որտեղ ասում է, որ հստակ բաժնեմասերի մասում, հա։ Լավ, ինչ որ է։ Մի խոսքով, առանց Հայաստանի համաձայնության բաժնեմասերի օտարում որևէ կերպ նվիրում, վաճառք եւ այլն, առանց Հայաստանի Հանրապետության կառավարության համաձայնության տեղի ունենալ չի կարող։ Այս երկրորդ, ուրեմն, դրույթը համաձայնեցված, որը ուղղակիորեն պատասխանում է ձեր հարցերին։ Մի քիչ որ անուղղակի, չնայած դրանից ուղղակին որն է, կարող եմ բազմաթիվ տեղեր մեջ բերել, որտեղ ասում եմ, որ Հայաստանը ինքնիշխան եւ իրավազոր, իրավունքը, էս ինչ հարցում են, ինչ հարցում են, ինչ հարցում, անքննելի, ասում է, քննարկման ուղիղ գրած է, չի կարող քննարկվել եւ բացարձակ է։ Մի 10 քանի տեղ, իսկապես կարելի է հաշվել եւ այդ թիվը մի հատ ասել, էլի։ Հետեւաբար 10 16 հաշվել են, շնորհակալություն։ Հետեւաբար ձեր հարցի ուղիղ պատասխանն է, այդպիսի բան առանց Հայաստանի Հանրապետության համաձայնության, այսինքն բաժնեմասի, մասնակցության, բանի, ոչ միայն Ադրբեջանի ընկերությունի, որևէ երկրի, որևէ ընկերության հետ տեղի ունենալ չի կարող։ Բացառվում է միայն, էլի ուր քանի՞երորդ անգամ ասում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պիտի համաձայնությունը տա։ Հետևաբար, կարծում եմ, բանա, չարժի էլի չեղած բաներ այդքան փչել, ուռճացնել, փչել, ուռճացնել, վերջը գրած է էլի, կարանք կարդանք, նայենք։ Արձագանք։ Մի կտոր էլ բան Նախ կարդացել եմ, բայց դուք ոնց որ չեք հասկանում, հարցը կամ չեք լսել, կամ չհասկացաք։ Ուրիշ բանի մասին էր խոսքը, բայց ինձ թվում է իմ հարցից առանձին դուք պիտի դրա մասին տեղեկություն ունենայիք, որտեղ պաշտոնյան ԱՄՆ հաջորդ օրը եկել է Հայաստան։ Ես ասում եմ, ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյա գնացել է Ադրբեջան, այդ թվում ձեր գործընկերոջ հետ քննարկել է հարցեր կապված ԱՄՆ մասնավոր ընկերությունները, ոչ թե 76, 24, 26, 74-ը, այլ ԱՄՆ մասնավոր ընկերությունները, ովքեր պիտի աշխատանքներ իրականացնեն, այնտեղ այդ ընկերություններում կորպորատիվ ադրբեջանական պետական ընկերությունների կորպորատիվ ներդրումների հարցը։ Դուք հիմա ինչ եք մեջ բերում։ Ինչ կապ ունի դա իմ տված հարցի հետ ընդհանրապես։ Հիմա բան կանեք։ Հարցնում եմ, այս ամեն ինչին, այս ամեն ինչին, այս ամեն ինչը TRIPP-ի համատեքստում, ոչ թե ընդհանրապես։ Հիմա այս ամեն ինչին, այս վտանգներին դուք ո՞նց եք պատրաստվում բան անել հակադարձ։ Ինչ գործիքակազմ ունեք։ Հիմա կավարտեմ, կպատասխանեք։ Ինչ գործիքակազմ ունեք։ Ես արդեն կարող եմ խոսել, ձեր ժամանակը լրացավ։ Տիկին Վարդանյան, նայեք, Չէ, դե ես ճիշտ է ասում, պարոն Միրզյանը ինչ ասում է, ճիշտ է։ Ես երկրորդ հարցն էլ էի տվել։ Իհարկե լրացել է, պարոն Միրզյան։ Տիկին Վարդանյան։ Ամեն ինչ արեք, որ հարցին չպատասխանեք, ամեն ինչ տենց։ Վայ, ես ձեզ այնքան եմ Ես ձեզ այնքան եմ հարգում եւ սիրում, տիկին Վարդանյան։ Ես նաեւ բացի պարտավորությունից, ես բարոյական պարտավորություն եմ զգում ձեր հարցին պատասխանել, բայց էլի փառք Աստծո, ամեն ինչ ձայնագրվում է, կարող եք ձայնագրություն նայել։ Եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, առաջին հիմնական հարցի ժամանակ տիկին Վարդանյան ասեց՝ ԱՄՆ պաշտոնյաները գնացել են ադրբեջանական ընկերությունների, խոստացել են մասնակցություն TRIPP-ի իրականացման մեջ, ճիշտ է։ Եվ ես էդ էի պատասխանում։ Հիմա եթե դուք ասում եք, որ ընդհանրապես ԱՄՆ որևէ կերպ ներդրում է անում, համագործակցություն անում տնտեսական Ադրբեջանի, ի սեր Աստծո, թող անեն, մեր հետ էլ ենք անում, կիսահաղորդիչներով ունենք, արհեստական բանականություններով ունենք, ենթակառուցվածքներով ունենք ու էլի բաներով կունենանք, որը առաջիկայում կհասկանանք։ Մենք կտեսնեք, մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ռազմավարական գործընկերություն ենք հաստատել, դրա թուղթն էլ է հրապարակված, էդ էլ էիք ձեռ առնում, հիմա տենում ենք, որ կետ, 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 կետ իրականանում է եւ շարունակվելու է իրականանալ, այնպես որ էս դուք չեք բան անի, բայց մեր հայրենակիցներին եմ ասում, ամեն ինչ նորմալ է լինելու, ամեն ինչ լավ է լինելու։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։